Կարող հանգեցնի քաղցկեղի, որը կյանքի հետ անհամատեղելի է։ Ամեն անգամ, երբ մենք գնում ենք սրճարան, վերցնում ենք ամեն առավոտ մեր տաք սուրճը կամ տաք թեյը ու ուրախ վայելելով մեր համեղ սուրճը գնում ենք աշխատանքի, մենք չենք էլ գիտակցում ու հասկանում, թե ինչ ենք իրականում մենք ընդունում մեր օրգանիզմ։ Դա սուրճ չի, ավելի ճիշտ միայն սուրճ չի։ Եթե քո բաժակը միանգամյա օգտագործման է, ինչպես որ իմը էս պահի դրությամբ, մենք մեր օրգանիզմ ենք ընդունում միկրոպլաստիկ, այսինքն ցանկացած պլաստիկ է խոհանոցային պարագա արտադրող։ Եթե ցանկանում եք արտադրանքը վաճառի Կալիֆոռնիայի նահանգում, ինքը պարտավոր է վերջնական օգտատիրոջը ինչ որ ստիկերի տեսքով գնապիտակի կողմը միշտ կրծրած է լինում, տեղեկացնել վերջնական օգտատիրոջը, որ իր ապրանքի օգտագործումը կարող է հանգեցնի քաղցկեղի։ Ես լուրջ եմ ասում, նահանգը պարտադրում է, որպեսզի դա անեն։ Հետևաբար, ասածս որն է, ցանկացած հեղուկ 50 ցելսիուսից բարձր ջերմաստիճան ունեցող, եթե լցվում է պլաստիկե բաժակի մեջ ու օգտագործում ես այդ հեղուկը, դու քո օրգանիզմը ես ընդունում միկրոպլաստիկ, որը կյանքի հետ անհամատեղելի է։ Ես լուրջ եմ ասում, դա անհամատեղելի է քո կյանքի հետ։ Հետևաբար, տաք սուրճը, տաք թեյը, առհասարակ տաք հեղուկը խմում են միայն կերամիկայից, ապակուց ու չժանգոտող պողպատից պատրաստված բաժակներով, այսինքն նержавейкայից։ Այսքանը, խնայեք ձեզ ու խմեք ձեր սիրած խմիչքները ճիշտ տարաներում։